մեշո մաշտոսենը ֆարտուկը վրենք ցալց իչսնա մես կարճ գործուղում գրա մեսրո մաշտոց հանգուցալս հանգուցալներից կարճ 6 ժամով գործուղում երկնային աշխարհ գալեմ մտնեմ օշական գյուղ ջիպերով միպերով սաղ ջպերին վրեն տարերը խփած այն ոնց են բանի ժամանակալու այ 39 36 չէ 36-ը տարը ներք եղնակ ինքիչ Խփած հետ է շարժում են արձականցաներ ուղիղ 36-ը ավտոբուս կամ մեքենա կապ չունի դեկուս մոտո բայց 36 մաշտոցը չես հաշվում ուղիղ եթե մեն մաշտոցը կյանքում գյոթի չի գնացել ուղիղ արձականցաներ տուն Վրոտենբերգ ծսնելու մնացածն արդեն ըստ այս հարցողության գնա սո մաշտոցը ճամփենա